Բարձր բնակարանների գինը տեսել եք Երևանում, դե եթե տեսել եք, ուրեմն վստահ եք, ինչքան շահավետ է բնակարանների գնել և հասնել այն վարձակալության։ Ուրեմն ձեզ եմ ներկայացնում երկու բնակարան, ընդհանուր 156 մետր քառակուսի մակերեսով։ Սա առաջին բնակարանն է, չափսերով բավականին մեծ, մակերեսը 93 քառակուսի։ Բնակարանի հյուրասենյակային հատվածն է, այստեղ ստուդիո տարբերակով խոհանոցը, այստեղ հյուրասենյակը։ Ձեզ մնում է միայն գալ այս բնակարան, այն կահավորել և հանձնել վարձակալության։ Ունենք չափսերով բավականին մեծ բաց պատշգամբ, արի գնանք ննջասենյակներն էլ տեսնենք։ Ուրեմն բնակարանում ունենք թվով երկու ննջասենյակ, դիրքը հարավային է, տեսարան դեպի Արարատ և քաղաք, գնացինք երկրորդը տեսնենք։ Երկրորդ ննջասենյակը չափսերով բավականին մեծ, այստեղ ունենք տարածքներ կառուցած պահարանների, ունենք երկու պատշգամբ, ելք դեպի բաց և ֆրանսիական, որտեղից կարող եք վայելել տեսարան դեպի Հանրապետական ստադիոն, օդորակիչ։ Գնանք սանանգույցները տեսնենք։ Իրականում կա ընդհանուր երկու սանանգույց, սա մեծն է։ Գնանք երկրորդը տեսնենք։ Սանանգույցից բացի ունենք թվով երկու բավականին մեծ նախասրահ, երկրորդ սանանգույցը։ Գնացինք երկրորդ բնակարանը տեսնենք։ Երկրորդ բնակարանն է, ընդհանուր մակերեսը 63 քառակուսի մետր, ունենք երկու սենյակ, բնակարանի նախասրահային հատվածն է, սանանգույցի հատվածը։ Հյուրասենյակը ստուդիո տարբերակով խոհանոցի հետ, առաջին ննջասենյակը, որից ունենք ելք դեպի բաց պատշգամբ։ Դիրքը ևս հարավային է, ունենք գեղեցիկ տեսարան դեպի քաղաք և Մասիս սար։ Իսկ բնակարանները ձեռք բերելու համար դիմիր հասցեեմին։